Շնորհակալություն։ Ես ձեզ խոստացա, որ 10 օրից հետո մենք ունենանք հանդիպում, այսօր 11-րդ օրն է։ Խոստացված հանդիպման առանցքում Հայաստանի տնտեսության ներկավիճակն ու երկրի գլխավոր ֆինանսական փաստաթուղթը 2017 թվականի բյուջեն էր։ Գլխավոր ֆինանսիստը ևս բարձրաձայնում է, մեր երկրի տնտեսությունը ծանր վիճակում է, սակայն ապագայի սպասումները բացասական չեն։ Վերջին երկու տարիներին համաշխարհային տնտեսական ցնցումներն անտարբեր չանցան նաև հայկականի կողքով։ Ռուսաստանի տնտեսական հետաճն ու հակառուսական պատժամիջոցներն էլ հայլիային էֆեկտ ունեցան։ Տրանսֆերտները երկու տարիների մեջ անընդմեջ, ասենք 2014-15 թվականին շուրջ 700 միլիոն դոլարի չափով կրճատում է եղել։ Իսկ երկրորդ, այսպես ասած, մեղավորն էլ համաշխարհային շուկաներում հումքային ապրանքների գնանկումն է։ Մեր արտահանման շուրջ 50%-ը հանքահումքային ապրանքներն են։ Տնտեսության լավացման դեղատոմսը կառավարության հակազդող քայլերն են։ Դրա համար է Ստարամյանի վերջին երկու տարիներին հարկաբյուջետային քաղաքականությունը եղել է ընդլայնողական։ Այսինքն ավելի շատ ծախս է կատարվել և դեֆիցիտի հաշվին ավելի շատ գումար է ներարկվել տնտեսություն։ Դա հանգեցրել է 2015 թվականին 4.8% պակասուրթի, 2016 թվականին ես արդեն հնչեցրեցի, մենք ակնկալում ենք շուրջ 5-6% պակասուրթ հնա ցուցանիշ։ Այդ իսկ պատճառով 2017 թվականի բյուջեի նախագծման համար հաշվի առնվել ընդհանուր տնտեսական միջավայրը։ Արամյանի խոսքով այս տարվա խելամիտ բյուջեն ճշգրիտ կարտացոլի մեր տնտեսական իրականությունը։ Ավարտենք 1 տրիլիոն 62 միլիարդից 1 տրիլիոն 72 միլիարդի հարկային ցուցանիշներ, դե բնականաբար դա ծրագրավորված ցուցանիշից, որը որ կառավարության որոշումներով որոշակի մեծացվել է, շուրջ 80 միլիարդով ավելի պակաս է։ 2016 թվականին ակնկալվում է մոտ 2.4% իրական աճ, նախապես կանխատեսված 2.2-ի փոխարեն, իսկ 2017-ին տնտեսական աճի ցուցանիշը կլինի 3.2%։ Արամյանն ասում է, 2017-ը լինելու է կայունության տարի։ Պանուհի Ավակյան, Աշոտ Խաչատրյան, Երկիրն այսօր։